Եվ այսպես Տիգրան Բալայանը տեսավ այն, ինչի հետ ստիպված էին առերեսվել Արցախի հայերը։ Հարգելի հեռուստադիտողներ, հոկտեմբերի 29-ին Թուրքիայում բավականին մեծ շուկով նշեցին իրենց հանրապետության ձևավորման, կազմավորման 101-րդ տարելիցը։ Թուրքիայում տարբեր միջոցառումներ էին տեղի ունենում, հենց եւ բուն Թուրքիայում եւ աշխարի թուրքաբնակ այլ հատվածներում։ Թուրքիայում համերգներ տեղի ունեցան, դրոշով իրենք տարբեր ակցիաներ իրականացրեցին իրենց քաղաքներում, ինչպես նաեւ իրենց պատոհաններից կախում էին Թուրքիայի դրոշը, սրանով իսկ այսպես քաղաքացիները տոնում էին իրենց հանրապետության ձևավորման 101-րդ տարելիցը։ Այլ հավասար պայմաններում մենք միգուցե այս լուրին ընդհանրապես չանրադառնանք, հիմա լավ է թե վատ է, որ մենք այդքան էլ լավ տեղյակ չենք, թե ինչ է տեղի ունենում Թուրքիայում, սա մեկ այլ հարց է, բայց արձանագրենք հետևյալը, որ մեր լրահոսում սա այդքան էլ մեծ տեղ չի զբաղեցին, եթե չլիներ մեկ հետաքրքիր հանգամանք։ Պարզվում է, աշխարհում տեղի ունեցող այդ միջոցառումների շրջանակներում իր մասնակցությունն է ունեցել նաև Հայաստանի դիվանագիտական կորպուսը, խոսքը վերաբերվում է Հայաստանի Հանրապետության Բելգիայում արտակարգ և լիազոր դեսպան Տիգրան Բալայանին, ով նաև Եվրոմիությունում Հայաստանի Հանրապետության ներկայացուցիչն է։ Եվ այսպես նախորդին Պոլիտիկո օրաթերթը հրապարակել էր մի նյութ, ըստ որի Թուրքիայի դեսպանատան կողմից այդ ընտրիքի շրջանակներում, այդ տոնական ընտրիքի շրջանակներում բավականին տհաճ միջադեպ է եղել Տիգրան Բալայանի և Ադրբեջանի դեսպանի միջև։ Ավելի, եթե կոնկրետ ասենք, Ադրբեջանի դեսպանը սպառնացել է սպանել Տիգրան Բալայանին։ Այստեղ բայց իրական տրամաբանական հարց է առաջանում, ինչի համար էր անհրաժեշտ ընդհանրապես հրապարակել այդ հոդվածը Պոլիտիկո օրաթերթում։ Եվ եկեք մի հատ փորձենք հասկանալ ընդհանրապես այս միջադեպը ինքը ինչի հետևանք է։ Հայաստանի Հանրապետության իշխանությունները իրենք փորձում են ստեղծել մի իրականություն Հայաստանում, որը գետնի վրա եղած իրողությունների հետ ընդհանրապես որևիցե կապ չունի։ Խոսում են խաղաղության մասին, խաղաղության խաչմերուկի եւ այլնի մասին, բայց կա մի շատ կարևոր հանգամանք՝ ադրբեջանական ինքնությունը։ Տասնամյակներ շարունակ, հատկապես խորհրդային միության փլուզումից հետո, այդ ինքնության հենասյունը եղել է հայացիացությունը։ Իրենք իրենց սերունդները դաստիրակել են ատելով հայերին։ Ավելին, 2020 և 23 թվականին տեղ ունեցած դեպքերը, այսքան այն բանից հետո, երբ որ 44 օրա պատերազմը տեղ ունեցավ, երբ որ ադրբեջանցները Ստեփանակերտում էթնիկ զտումից հետո քանդեցին Արցախի Հանրապետության ազգային ժողովը, երբ որ Ալիևը շրջում էր Ստեփանակերտի փողոցներում, դա այդ խնդիրը չլուծեց, այսինքն հայացիացությունը ինքը չվերացավ։ Ավելին, այդ զոհի կոմպլեքսը, որում իրենք տասնամյակներ շարունակ ապրում էին, ինքը փոխակերպվել է եւ վերածվել է մի աշխարհանկալման, որի շրջանակներում իրենք ուժի իրավունքով կարող են իրենց կենսական տարածքը հայերի հաշվին ավելացնել։ Եվ այստեղ է, որ պետք է արձանագրենք հետևյալը. Հայաստանի Հանրապետության իշխանությունները ոչ միայն այս ամեն ինչի վրա աչք են փակում ու փորձում են հասարակությանը համոզել, որ ընդհանրապես սա խնդիր չէ, այս ամենը շատ դեպքերում նույնիսկ զավեշտալի դեպքերի է վերածվում։ Տեսեք, օրինակ այսօր եկավ այսպիսի մի արտահայտություն, մի այսպիսի ձևակերպում, որ խաղաղության խաչմերուկ ասվածը դա հնարավորություն է գումար վաստակել ոչ միայն Հայաստանի Հանրապետության համար, այլ տարածաշրջանի այլ երկրների համար, տիկնայք եւ պարոնայք։ Իսկ դուք ընդհանրապես հարցրել եք այլ երկրները Հայաստանի հետ կապված, իրենք ընդհանրապես ինչ ծրագրեր ունեն, իրենք ուզում են Հայաստանի հաշվին գումար վաստակել, թե ընդհանրապես ուզում են Հայաստանը իրենցով անել։ Այստեղ է, որ նաև տրամաբանական մի շարք այլ հարցեր են առաջանում։ Հերթական անգամ ասենք, լավ, այս Պոլիտիկոյում հրապարակումը ինչին էր անհրաժեշտ։ Տրամաբանությունը մեզ հուշում է, որ ամենայն հավանականությամբ այս հրապարակումը տեղի ունեցել այն բանի շնորհիվ, որ հայկական կողմը տեղեկացրել է Պոլիտիկոյին տեղի ունեցած միջադեպի վերաբերյալ, տրամադրել են նամակը։ Բայց կրկին ասենք, ինչի համար է այս ամեն ինչը իրականացվել։ Հերթական անգամ արձանագրենք, խոսքը խնդիրը Տիգրան Բալայանը չէ, կամ նույնիսկ Գուրգեն Արսենյանը չէր լինի, խնդիրը կայանում է հետևյալում. եթե Հայաստանի Հանրապետությունը իր համար դիտարկում է հնարավորություն, ըստ որի Ադրբեջանի դեմ բոլոր միջազգային հայցերը պետք է հետ վերցվեն,
Ինչու Տիգրան Բալայանի հետ կապված այս տհաճ միջադեպի առընչությամբ Հայաստանի Հանրապետության արտաքին գործերի նախարարությունը պետք է մարդկային, ֆինանսական, դիվանագիտական ինչ-որ ռեսուրսներ ծախսի, որպեսզի պաշտպանի Տիգրան Բալայանի պատիվը եւ արժանապատվությունը։ Այստեղ տրամաբանական հարց է առաջանում. Հայաստանի դիվանագիտական կորպուսի ներկայացուցիչները իրենք ինչով են ավելի լավ, քան Արցախահայությունը, որը 1 տարի առաջ հենց մահվան սպառնալիքի ներքո ստիպված եղավ լքել իր ծնդավայրը, իր հայրենիքը։ Այսինքն մի պարագայում չի կարելի սպառնալ, իսկ մյուս պարագայում կարելի է, ավելին կարելի է եւ սպառնալ եւ մարդկանց տեղահանել, ավելին։ Մենք քանիցս մեր եթերներում անդրադարձել ենք հետեւյալին, որ Ադրբեջանում գոյություն ունի 1 մեգա քաղաքական նախագիծ, աշխարհակաղակական նախագիծ, խոսքը վերաբերում է արևմտյան Ադրբեջան ասվածին։ Հերթական անգամ ասենք, արևմտյան Ադրբեջան ասվածը դա Հայաստանի Հանրապետության տարածքների հաշվին ադրբեջանական խամաճիկային կվազիպետության ձևավորումն է։ Այլ կերպ ասած, այդ արևմտյան Ադրբեջան նախագիծը ինքը մահվան սպառնալիք է առնվազն Սյունիքի հայության համար։ Հիմա երբ որ Ադրբեջանում միջոցառումներ են տեղի ունենում այդ արևմտյան Ադրբեջան կոնցեպտի հետ կապված, դուք տեսել եք, որ պոլիտիկայում այս տեսակ օպերատիվության ինչ-որ հոտվածներ հրապարակվեն, ասեն, այ ադրբեջանցիները սպառնում են հայերին, դա բացասական է։ Այսինքն Սյունիքի հայերին կարելի է սպառնալ, բայց Տիգրան Բալայանին չի կարելի սպառնալ։ Հարգելի հեռուստատեսողներ, խնդիրը կայանում է հետևյալում։ Արդեն տարիներ շարունակ, առնվազն 2018 թվականից, այնպիսի քաղաքականություն է իրականացվել, որի վերջնարդյունքում մենք պետք է մաս կազմենք թուրքական աշխարհի առանց անվտանգային երաշխիքների, ու դա հանգեցրել է նրան, որ մի շարք սխալներ են տեղի ունեցել։ Այդ սխալների արդյունքում ադրբեջանական ինքնությունում տեղ գտած փոփոխությունները հանգեցրել են նրան, որ իրենց վերաբերմունքը մեր նկատմամբ էլ ավելի է վատացել։ Դրա ուղիղ դրսևորումներից մեկն այն է, որ դիվանագիտական կորպուսի ներկայացուցչին, Ադրբեջանի ներկայացուցիչը սպառնում է Եվրոմիության հենց սրտում։ Տեսնես, այնտեղ ընդհանրապես եվրոպացի դիտորդներ եղել են այս միջադեպի ժամանակ, իրենք ինչ են արձանագրել այս միջադեպով։ Ուղղակի արձանագրենք հետևալ, որ սա քաղաքական խնդիր է։ Քաղաքական խնդիր, որը առաջացել է քաղաքական ակտերի, քաղաքական տարբեր քայլերի հետևանքով, եւ սխալ կլինի մտածել, որ պոլիտիկայում կամ մեկ այլ լրատվամիջոցում 1-2 հոտվածը կարող է ֆունդամենտալ առումով ինչ-որ փոփոխություններ բերել այս հարցում։ Մտածեք այս մասին։